Երևան քաղաքի ընդհանուր իրավասության քաղաքացիական գործեր քննող դատավորները հայտնվել են լուրջ խնդրի առաջ։ Մեծ հասած տեղեկությունների համաձայն քաղաքացիական գործերը քննող դատարանում պայթունավտանգ իրավիճակ է եւ դատավորները չեն կարողանում իրավիճակից ելք գտնել։ Բանն այն է, որ քաղաքացիական գործեր քննող դատավորները 40-ն են։ Արդյունքում օգոստոս ամսին դատավորների զգալի մասը գնում է Արցակուրտ եւ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատանի նախագահ, որի լիազորությունը արդեն ներկայումս դադարեցված են եւ ժամանակավոր պաշտոնակատար Գագիկ Պողոսյանն է։ Ոստեր չի ձեռնարկում դատարանը ապահովել անհրաժեշտ թվով դատավորներով եւ օգոստոս ամսին քաղաքացիական գործերը քննելու համար աշխատում են շատ քիչ թվով դատավորներ, որոնց էլ մեկ օրվա ընթացքում մակագրվում է 100 գործ։ Դատավորները ներկապահին հայտնվել են խնդրի առաջ եւ մեզ հասած լուրերի ստացված գործերը մնացել են դատարանի պատերի տակ։ Ավելին, մենք ունենք բացառիկ լուսանկար, թե ինչքան գործ է դատավորներին մակագրվել եւ ինչ վիճակում են դրանք գտնվում, եւ դատավորները ըստ էության չեն հասցնում գործերը քննել։ Ավելին, մեզ հասած լուրերի համաձայն օգոստոս ամսին ստացած բոլոր գործերով նիստերը միգուցե նշանակվեն հոկտեմբեր, նոեմբեր ամիսներին, քանի որ դատավորները չեն կարող ֆիզիկապես մեկ օրվա մեջ 100 գործ ուսումնասիրել։ Ինչով կավարտվի քաղաքացիական գործերով դատավորների այս ահազանգը, կհետևենք զարգացումներին։